հարցս վերաբերում է վարկի տոկոսների հետ բարձր լինելու հետ կապված, ռիսկը նաև ոչ պարտաճանաչ վարկառումների չվճարած տոկո, այսինքն պատկերավոր ասեմ, վարկի կորուստը, հա, մտնում են այդ տոկոսի մեջ, հրապարակումներ են եղել բազմաթիվ, նախկին բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապված, որոնք պարտաճանաչ չեն կատարել իրենց վարկային պարտականությունները, եւ այդ տոկոսը մնացել է հասարակ քաղաքացիների վրա, ինչով պայմանավորված է վարկի տոկոսի բարձր լինելը։ Ես ուզում եմ հասկանամ ձեր տեսակետը, հնարավոր է նաև բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարագրերի հետ հրապարակվեն նաև բարձրաստիճան պաշտոնյաների վարկային պատմությունները, որոնցով քաղաքացիները կտեսնեն, թե պաշտոնյաները ինչպես են կատարում իրենց վարկային պարտականությունները։ Այո, չվճարված հարկային պարտավորությունը նույնպես ռիսկային այն կոմպոնենտն է, որը ազդում է տոկոսադրույքի վրա եւ նրա գոյացման վրա, եւ հետեւաբար դարձում է բարձր, որ շատ ճիշտ եք, արդյունքում բոլոր քաղաքացիներն են վճարում այդ չվճարված պարտավորությունները։ Գիտեք, մենք նախկինում էլ քննարկել ենք նաեւ ելքի ժամանակ, որպես նաեւ հակակոռուպցիոն գործիքակազմ, այո, ես գտնում եմ, որ հայտարարությունների մեջ անհրաժեշտ է նաեւ տեսնել ոչ միայն վարկային պատմությունը, այլ եւ նրանց վճարման ենթակա գումարը, որքանով է համահունչ նրանց ստացած եկամուտներին։ Այո, ես կարծում եմ, որ հայտարարումը հանրային դեմքերի եւ մասնավորապես պաշտոնյաների անհրաժեշտ է, եւ այստեղ մենք կարողանանք նաեւ վերահսկել պաշտոնյաների վարկագիծը եւ նաեւ նրանց եկամուտների համապատասխանությունը իրենց կատարած ծախսերին։ Ձեր քաղաքական թիմը շաբաթներ շարունակ թեզ է առաջ տանում, որ կառավարության նման կառուցվածքի պարագայում, օրինակ ոստիկանությունը, ԱԱՑ-ն, ՊԵԿ-ը, վերջինը պարոն Գորգիսյանն էր երեկոյան այս դահլիճում, դուրս են մնում ընդհանրապես խորհրդարանական վերահսկողությունից։ Հիմա ես խնդրում եմ ձեզ այն ձեր ասած մասնագիտական անաչառության տեսակետից ասել, թե քանի խորհրդարանական վերահսկողության գործիքներ ունի հենց ձեր գլխավորելիք հանձնաժողովը նշված կառույցների նկատմամբ։ Կան նման գործիքներ, եւ եթե կուզեք 1-2-ը թվարկեք, միգուցե նաեւ դալիճեն հատվածին նայելով, որ մարդիկ տեղյակ լինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, հաշվառնում, որ դահլիճեն հատվածում բազմաթիվ փորձառու պատգամավորներ կան, նրանք տեղյակ են, որ տարիներ շարունակ այս դահլիճում եւ խորհրդարանական հանձնաժողովներում կանչվել են տարբեր պաշտոնյաներ, որոնք ըստ էության կարող են եւ չգալ։ Եվ սա է խնդիրը, որ կառավարության անդամ չհանդիսացող պաշտոնյան կարողանում է չներկայանալ։ Եվ սա է հենց նաև այն շեշտադրումը, որ մենք պարբերաբար անում ենք, որ բացահայտ լինի եւ հանրության համար թափանցիկ այդ պաշտոնյաների աշխատանքը եւ իրենց ոլորտում գտնվող նաեւ թե ծախսերը եւ թե գործառույթների մասով հնարավոր լինի տալ հարցեր։ Սա է պատճառը, որ մենք գտնում ենք, որ որևէ օղակ չպետք է դուրս մնա խորհրդարանական վերահսկողությունից, այլ պետք է ոչ թե բարի կամքով եղել են, այո, նաեւ պաշտոնյաներ, ովքեր եկել են, բայց դա իրենց բարի կամքով են արել, եւ հետեւաբար այն լծակը, որ ունի կառավարությունը խորհրդանը կառավարության նկատմամբ պետք է ունենա բոլոր տեսակի գերատեսչությունների, կոմիտեների եւ տարբեր առընթեր մարմինների նկատմամբ։ Սրա մասին է խոսքը, պարոն Դանելյան, եւ ես կարծում եմ, որ անկախ դրանից եւ հանձնաժողովի աշխատանքները իհարկե այդ վերահսկողական ֆունկցիան նոր է եւ տրված հանձնաժողովին այդ մեծ մասշտաբով, բայց ազգային ժողովի պատգամավորները այս դահլիճում եւ հանրությունը կարող են եւ պետք է կարողանան հարցեր ուղղել պատգամավորներին միջոցով այդ պաշտոնյաներին։